Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները միմյանց են փոխանցել կանոնակարգի նախագծերը, այս մասին հաղորդագրություն է տարածել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակը։ Համապատասխան պայմանավորվածությունների համաձայն հանձնաժողովները իրականացնում են Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով, հանձնաժողովի և Ադրբեջանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագծի համաձայնեցման աշխատանքներ։ 2024 թվականի հուլիսի 1-ի դրությամբ հանձնաժողովները աշխատանքային կարգով միմյանց են փոխանցել կանոնակարգի նախագծերը և անցկացրել են մի շարք քննարկումներ։ Բանակցությունները շարունակվում են կառուցողական հունով, նախատեսվում է առաջիկայում ավարտել համաձայնեցման գործընթացը, նշված է հաղորդագրությունում։ Հայաստանը մեծ ուշադրություն է դարձնում տարածաշրջանային համագործակցության և ինտեգրացիոն գործընթացներին, նշել է Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղար Լազար Կոմանեսկուի հետ հանդիպմանը։ Գլխավոր քարտուղարը շնորհավորել է Հայաստանին կազմակերպության նախագահությունը ստանձնելու կապակցությամբ և հույս հայտնել, որ Հայաստանի նախագահության օրոք կհաջողվի հասնել կազմակերպության առջև դրված նպատակների իրականացմանը։ Ալեն Սիմոնյանը Լազար Կոմանեսկուին է ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագիծը և դրա իրագործմամբ տարածաշրջանի երկրների համար ընձեռվող նոր հնարավորությունները։ Զրուցակիցները քննարկել են նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության օրվան ընթառաջ այցելել է Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինի կեցավայր, հայտնում է նախագահի աշխատակազմից։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորել է և իր լավագույն բարեմաղթանքներն է փոխանցել նախագահ Բայդենին, դեսպան Քվինին ու դեսպանության անձնակազմին, Միացյալ Նահանգների բարեկամ ժողովրդին։ Նախագահը նշել է, որ Հայաստանը բարձր է գնահատում այն աջակցությունը, որը Միացյալ Նահանգները ցուցաբերել է Հայաստանի տնտեսության զարգացման համար։ Հանրապետության նախագահը առանձնահատուկ կարևորել է ԱՄՆ-ի կողմից իրականացվող աշխատակցությունը Հայաստանում ընթացող ժողովրդավարական բարեփոխումների գործընթացին, ողջունել Հայաստան ԱՄՆ ռազմավարական գործընկերության հաստատման վերաբերյալ օրեր առաջ կայացած որոշումը։ Հայաստանում ԱՄՆ դեսպանը շնորհակալություն է հայտնել այցելության և շնորհավորանքի համար։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել հայ-ամերիկյան հարաբերությունների ներկա օրակարգի և երկկողմ գործակցության զարգացման հեռանկարների շուրջ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ պայմանավորվածությունների ձեռբերման բացառիկ հնարավորություն կա։ Այս մասին Բրուքինգսի ինստիտուտում ելույթ ունենալիս հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Երկրների միջև խաղաղ պայմանավորվածությունները իրագործելու բացառիկ հնարավորություն կա, ինչը կդադարեցնի տասնյակ տարիներ շարունակվող հակամարտությունը և կարծում եմ տարածաշրջանում հսկայական հնարավորություններ կստեղծվի տնտեսական կապերի, տնտեսական աճի, արևելքի և արևմուտքի, հարավի և հյուսիսի երկրների միջև կապերի հաստատման տեսանկյունից։ Ադրբեջանը պետք է վճռորոշ դեր խաղա դրանում, նշել է նա։ Սրբազան պայքարը շարունակվում է, առաջիկա հանդիպումը նախատեսված է հուլիսի 5-ին, սահմանադրության օրը։ Այս մասին ասել է Բագրատ Սրբազանը, Սուրբաննա եկեղեցու բակում ընթացող հավաքի ժամանակ։ Կարևոր է, որ սահմանադրության օրը մենք և արժևորենք և գնահատենք և մեր ուղերձը հայտնենք մեր մայր փաստաթղթի նկատմամբ։ Գնահատականները տարբեր կարող են լինել, բայց սահմանադրությունը մեր երկրի մայր օրենքն է։ Մեր պայքարը յուրաքանչյուրի համար պետք է լինի անձնական, օդ շնչելու պես, ասել է Սրբազանը։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը Ստրասբուրգ կատարած աշխատանքային այցի շրջանակներում հուլիսի 1-ին հանդիպել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների նորընտիր հանձնակատար Մայքլ Օ'Ֆլահերթիի հետ։ Անահիտ Մանասյանը հաջողություն է մաղթել նրան այդ պատասխանատու առաքելության իրականացման գործում։ Պաշտպանը խոսել է մարդու իրավունքների մի շարք բնագավառներում առկա խնդիրների մասին, անդրադարձ կատարել իրավահավասարության, երաշխավորման և հակախտրականության ոլորտում առկա մարտահրավերներին։ Այս համատեքստում պաշտպանը ընդգծել է ատելության խոսքի, խտրականության, անհանդուրժողականության մթնոլորտի հաղթահարման շրջանակներում լայնածավալ աշխատանքներ իրականացնելու կարևորությունը։
Հատուկ անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց իրավունքների պաշտպանությանը, մարդու իրավունքների պաշտպանի կողմից այդ ոլորտում իրականացված աշխատանքներին։ Զրուցակիցները ի թիվս այլնի քննարկել են մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում համագործակցությունը ընդլայնելու հնարավորությունների հետ կապված հարցեր։ Ռուսաստանը 7 տոննա մարդասիրական օգնություն է հասցրել Հայաստանի Լոռու մարզ, որտեղ մայիսի վերջին տեղի է ունեցել ավերիչ ջրհեղեղ։ Բեռը հասցվել է տարերային աղետից ամենից շատ տուժած Աղթալա և Քարկոպ։ Մեկ հավաքածուն նախատեսված է 4 հոգանոց ընտանիքի համար։ Մարդասիրական օգնությունը տարվել է տարեսներին և առողջական խնդիրներ ունեցող մարդկանց տներ, իսկ մնացածը ընդունվել են հատուկ կետերում։ Ապրանքների առաքումը իրականացնում է Ռուսաստանի մարդասիրական առաքելությունը։ Նա նաև էլեկտրագեներատոր է հասցրել Աղթալայի բժշկական կենտրոն։ Ավարտվել է մայիսի 31-ին Հայաստանի արտաքին գործերի նախարարության շենքի դիմաց կազմակերպված ակցիայի ընթացքում մի խումբ անձանց կողմից կատարված խմբակային խուլիգանության դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը, եւս 2 անձի մասով։ Այս մասին տեղեկանում ենք Հայաստանի քնչական կոմիտեից։ Հայաստանի քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում կատարված քննությամբ հիմնավորվել է, որ Տավուշը հանուն հայրենիքի շարժման շրջանակներում 2024 թվականի մայիսի 31-ին ժամը 16:00-ի սահմաններում Հայաստանի արտաքին գործերի նախարարության շենքի դիմաց կազմակերպված ակցիայի ընթացքում մի խումբ անձինք, այդ թվում Երևանի 37 և 42 ամյա բնակիչները, հասարակության նկատմամբ անհարգալից, իրավական և բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարական վերաբերմունք ցուցաբերելով, անտեսելով ոստիկանության ծառայողների կողմից պաշտաճ վարքագիծ դրսևորելու և հասարակական կարգը չխախտելու պահանջները, անպարկեշտ արտահայտություններ և հայհոյանքներ են հնչեցրել, շիշ և տարբեր առարկաներ նետել տեղում ծառայություն իրականացնող Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների և Հայաստանի արտաքին գործերի նախարարության շենքի ուղղությամբ։ Այդ ընթացքում 37 ամյա տղամարդը նշված վայրում հասարակական կարգի պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողների օրինական ծառայողական գործունեությանը միջամտելու նպատակով ոտքով հարվածել է վերջինիս ոտքին, ապա ոստիկանական վահանին, իսկ 42 ամյա տղամարդը ծխարձակող առարկան նետել է ոստիկանության ծառայողների ուղղությամբ։ Վերոնշյալ գործողությունների արդյունքում խախտվել է նշված վայրում գտնվող անձանց անդորը։ Ձեռք բերված բավարար փաստերի հիման վրա 37 ամյա տղամարդում մեղադրանք են ներկայացվել Հայաստանի քրեական օրենսգրքի 452-րդ հոդվածի 3-րդ մասով, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կերարվել տնային կալանքը։ 42 ամյա տղամարդում մեղադրանք է ներկայացվել Հայաստանի քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, որպես խափանման միջոց նրա նկատմամբ ընտրվել է բացակայելու արգելքը։ Հիշյալ 2 անձանց մասով նախաքննությունը ավարտվել է։ Քրեական վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են հսկող դատախազին հաստատելու և դատարան ուղարկելու համար։ Ավելի վաղ Հայաստանի քնչական կոմիտեն տեղեկացրել էր, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարության շենքի մոտ Տավուշը հանուն հայրենիքի շարժման շրջանակներում 2024 թվականի մայիսի 31-ին կազմակերպված բողոքի ակցիաների ընթացքում առերևույթ խուլիգանություն կատարելու մեղադրանքով 3 անձի վերաբերյալ ևս վարույթից անջատված մասն ուղարկվել է դատարան։ Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը ընդունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության գործուն քաղաքացիական հասարակություն ծրագրի Նանե բարեգործական հասարակական կազմակերպության, երիտասարդ ժուրնալիստների ասոցիացիա հասարակական կազմակերպության և վերջինիս կողմից ձևավորված երիտասարդ ավականու ներկայացուցիչներին։ Ներկաները քննարկել են համատեղ աշխատանքների և դրամաշնորային ծրագրերի իրականացմանը, երիտասարդական ու հանրային կյանքի ակտիվացման ուղղված հարցեր։ Հանդիպան ավարտին Աբովյանի համայնքապետարանի, երիտասարդ ժուրնալիստների ասոցիացիա ՀԿ-ի և երիտասարդ ավականու միջև կնքվել է համագործակցության հուշագիր, որի շրջանակներում առաջիկայում նախատեսվում է աշխատել Հայաստանի 2025 թվականի երիտասարդական մայրաքաղաք մրցույթին մասնակցելու երիտասարդական կենտրոնի հիմնման և այլ ուղություններով։ Կոտայքի մարզում գործող մանկապատանեկան և առողջարանային ճամբարներում հուլիսի 1-ից առաջին հերթափոխով իրենց հանգիստն են անցկացնում 7-ից 13 տարեկան շուրջ 1600 երեխաներ հանրապետության բոլոր մարզերից։
Մինչև ճամբարային սեզոնի մեկնարկը Հայաստանի կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանի հանձնարարությամբ կոտայքի մարզպետի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ոլորտի հարցերի վարչության պետ Անուշ Ղարամանյանը, Հրազդանի բժշկական կենտրոնի տնօրեն Կարեն Սահակյանի և վարչության մասնագետների հետ այցելել են ճամբարների տարածքներ և գործող բուժկետ, միջ ճամբարային մեկուսարան ծանոթանալու պայմանների և բուժկետի բժշկական անհրաժեշտ պարագաներով հագեցվածությանը։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետի կողմից դիտարկումներ են ներկայացվել հանրապետության ճամբարականների հանգստի պայմանները մարզի ճամբարներում պաշտաճ և բարձր մակարդակով կազմակերպելու նպատակով։ Քաղաքացիների անվտանգության և հասարակական կարգի ապահովման նպատակով հուլիսի 1-ից ջրային պարեկային ծառայությունը և փրկարար ծառայությունը Սևանա լճում և Առափնյա հատվածում անցել են ուժեղացված ծառայության։ Պարոն նախարար, փրկարար ծառայության և պարեկային ծառայության ջրային վաշտը հանգստի մեկնարկի կապակցությամբ շարված են ծառայության պետ Գնդապետ Խուդինյան։ Հուլիսի 1-ին ջրային պարեկային ծառայության և փրկարար ծառայության անձնակազմերին է հանդիպել ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Ներկային Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը, ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանը, փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ծուցուլյանը, ներքին գործերի նախարարության ղեկավար կազմը։ Համբորձանք ծառայություն մաղթելով պարեկներին ու փրկարարներին Վահե Ղազարյանը կոնկրետ հանձնարարականներ է տվել՝ պատահարների, հանցագործությունների, իրավախախտումների դեպքերը կանխարգելելու, դրանք կանխելու միջոցառումներ ձեռնարկելու ուղղությամբ։ Նահորդորել է ջրային պարեկ փրկարար համագործակցությունը գործակցված ու հետևողական ծառայությամբ առավելագույնը ջանք գործադրել հանգստացողների և զբոսաշրջիկների անվտանգությունն ապահովելու ուղղությամբ, իսկ իրավախախտների նկատմամբ լինել անհանդուրժող։ Վահե Ղազարյանը տեղում ծանոթացել է ծառայության տեխնիկական համալրվածությանն ու հագեցվածությանը, մասնավորապես լողամիջոցներին, անօդաչու թռչող սարքերին և այլն։ Ջրային պարեկները ծառայություն են իրականացնելու նաև Սևանա լճի հարակից ճանապարհներին, ուշադրության կենտրոնում պահելով իրավախախտում կատարած վարորդներին, իսկ ոչ ստաբ վարորդների նկատմամբ կկիրառվի խիստ պատժամիջոց։ Սևանա լճում իրենց հանգիստ անցկացնել նախընտրող մեր քաղաքացիներին և զբոսաշրջիկներին ներքին գործերի նախարարությունը հորդորում է լինել օրինապահ, պահպանել լողամիջոցների շահագործման կանոնները և հասարակական կարգը։ Հունիսի 24-ից 30-ը ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում գրանցվել է 637 դեպք, որից 240-ը արտակարգ։ Եղանակային պայմաններով և այլ գործոններով պայմանավորված գրանցվել է տրանսպորտային միջոցների արգելափակման 21 դեպք։ Փրկարարները օգնություն են ցուցաբերել 37 քաղաքացու և անվտանգ տարած տեղափոխել ավտոճանապարհներին արգելափակված 24 տրանսպորտային միջոց։ Նախորդ շաբաթվա ընթացքում տուժել է 108, զոհվել 10 մարդ։ Փրկարարական գործողությունների արդյունքում փրկվել է 2 մարդ։ Փրկարար ծառայությունը հորդորում է պահպանել անվտանգության կանոնները։ Հունիսի 24-ից հուլիսի 1-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3915 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 198 մեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 150, առանց վարորդական իրավունքի վկայականի 223 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 40, չամրակապված վարելու 468, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 246, վարելիս հեռախոսից օգտվելու 198, հետիոտնի որսամանված վայրով անցնելու 120 և 1458 այլ իրավախախտումներ, 130 մեքենա շահագործվել է առանց ապահով պայմանագրի, 126-ը տեխնիկական զննություն չանցած, 56-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 586-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 43 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13826 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 231 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 225, առանց վարորդական իրավունքի վկայականի 813 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 62, չամրակապված վարելու 3637, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 265, վարելիս հեռախոսից օգտվելու 380, հետիոտին որ սահմանված վայրով
անցնելու 34, արագության գերազանցման 1805 և 3495 այլ իրավախախտումներ, 450 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1518-ը տեխնիկական զնություն չանցած, 534-ը արտաքին լուսային սարքերի անսարկության, որից 90-ը բեռնատարներ, 242-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 55 անց։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների անփոփագրերի, հուլիսի 1-ից 2-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 70 դեպք, որից մեկը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 4 հետախուզվող, կամավոր ներկայացել 6-ը։ Նախկինում կատարված հանցագործության դեպքերից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, 18 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հուլիսի 2-ին ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում ժամը 08:40-ի սահմաններում Երևան-Սևան ավտոճանապարհի Աբովյանի վարչական տարածքում Մերսեդես Մագնիշի ավտոմեքենան դեպի Սևան ընթանալիս հայտնվել է անձրևաջրերի հետևանքով ճանապարհին առաջացած ջրափոսում, ապա առաջ ընթացել, բախվել պաշտպանիչ բետոնե հենապատին ու հայտնվել ճանապարհի երթևեկելի գոտում։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով 1 հոգի տեղում մահացել է, 3 հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Աբովյան բժշկական կենտրոն։ Ոստիկանության Նաիրիի բաժնի քրեական հետախուզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ հուլիսի 1-ին Կոտայքի մարզի Զովունի գյուղի առաջին փողոցում հայտնաբերվել և բաժին է տեղափոխվել 22-ամյա Արմեն Գ-ն, որը հետախուզում էր Հայաստանի քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածի մեղադրանքով, խափանման միջոցը բացակայելու արգելք։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ։ Ըստ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի, Վանաձոր-Ալավերդի Այրում-Բագրատաշեն ավտոճանապարհը երթևեկելի է միայն մարդատար ավտոմեքենաների համար։ Վարորդներին հորդորվում է դեպի Վրաստանի սահման ուղևորվելիս M6-ը շրջանցել M3 Մարգարա-Վանաձոր-Տաշիր Հայաստան սահման և M1 Երևան-Գյումրի Հայաստան սահման միջպետական ավտոճանապարհներով։ M4 Երևան-Սևան Իջևան-Հայաստան սահման ավտոճանապարհի Դիլիջանից մինչև Իջևան հատվածը երթևեկելի է, որոշ տեղամասերում սակայն երթևեկությունը միակողմանի է, Խաշթարակ և Լուսահովիտ գյուղեր տանող կամուրջը երկողմանի փակ է, գործում է Իջևան-Լուսահովիտ-Խաշթարակ այլընտրանքային ավտոճանապարհը, Ստեփան Ծմիդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հանրապետության մարզերում հուլիսի 3-ին ժամանակ առ ժամանակ 7-ին կեսօրից հետո շրջանների զգալի մասում, 6-ին երեկոյան առանձին շրջաններում սպասում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում նաև կարկուտ։ Հուլիսի 3-ին առանձին հատվածներում անձրևները կլինեն հորդառատ։ Հուլիսի 4-ից 5-ին սպասվում է առանձնեղումների եղանակ, Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 19-ից 24 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 4-ից 5-ին աստիճանաբար կբարձրանա 8-ից 10-ը, Լոռիում, Տավուշում և Սյունիքում 12-ից 15 աստիճանով։